մենք կռվում ենք իրանց հետ ինչ որ մի սահմանափակ տարածքում, ասենք Ղարաբաղի տարածքում, Նախճիվանի տարածքում, Սև լճի տարածքում, Ջերմուկի տարածքում։ Չհասկացա, ինքը Ջերմուկին ա խփում, դուք էլ գազամուղի խփեք։ Ճիշտ չենք մեզ պահում։ Դրա համար ենք պարտվում։ Ես ձեզ վստահեցնում եմ, եթե այդ վախկոտ Քաչնազարը ինձ լսեր, 44 թվականին հելան, դրանից 2 ամիս առաջ, սաղ աշխարհով մեկ հայտարարին, ասին, երբ որ պատերազմ սկսի, մենք նավթամուղին ձեռ չենք տա։ Ես որ եկա իրա մոտ, ասի, սպասի պատերազմի։ Ինչի՞ պետք է սահմանափակվեինք Ղարաբաղի ուղղությամբ։ Պետք է նենց անեինք, որ իրանց սաղ տարածքով իրանց քամակները եռար, որտեվ իրանք, նորից եմ ասում, ավելի խոցելի են։ Մենք նստել ենք, վայվույներս դրել ենք։ Անենց կանչենք, չոքացնենք դեմներս, որ մտքով էլ չանցնի Սյունիք մտնի։ Հələ Ղարաբաղն էլ հետ տա։